Ուլիսի 2-ին հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանը կդառնար 31 տարեկան։ Հաղորդավարուհու անժամանակ մահը շոկեր ենթարկել ոչ միայն նրա հարազատներին ու ընկերներին, այլ նաև ամբողջ հանրությանը։ Վահե Խաչատրյանն իր սոցիալական էջերում հրապարակումներ է արել ու գրառմամբ շնորհավորել կնոջը. «Ամեն վարկյան պետք է սիրել իրար, վայելել իրար ներկայությունը»։ Իմ սեր, հոլովակին կից, գրել էր Վահեն։ Առաջարկում ենք դիտել նրա հրապարակումներից մի քանիսը։